Ես որոշելենք մամկիկին հավեսով բրգեր ուտել։ Ավելի ճիշտ ասած արի գնանք համբուրգեր ուտելու։ Ասացի փակա, ուր ենք գնում։ Սառնանի պեղումներից սունկ եմ հայթայթել, հաց ունենք, որ վերցրել էր Արնակի համար բրգեր պատրաստելու։ Ասեց ես էս հացը ոնց որ չեմ սիրում, չեմ ուտում։ Հացին ավելի ճիշտ անուն չենք դնում, բայց եթե հացի մեջ կա, ասենք վարսակ, մարսակ, ինչ որ հատիկներ կա, նա չի ուտում այդ հացը, առողջարար հաց չի ուտում, թեպետ սա խանութի է, սա 100%-անոց առողջարար չի։ Էլ ինչ էի գտել սառնարանից, հարցնում եք դուք, սմբուկ, սմբուկ շատ լավ կլինի, իմ կարծիքով չեմ պատրաստել ես ձևով, իրար հետ մի բան ենք մոգոնում, սմբուկը մտածում եմ սունկի հետ, թեթևակի բարակ շերտերով կտրատել, ուղղակի համը լավ կհամադրվի սնկի հետ։ Լոլիկ էլ ունեմ, վերջապես են լոլիկները, որ մի տարի առաջ գնել էինք, հասան, տեղ հասան, ես մի հատը պահպանվել է, մի հատ էլ պղպեղ կդնեմ կծումրու, իմ բաժնին, սրանք իմ բաժնին եմ դնել, սնվուկ կեզ էլ եմ դնելու, սոխը բնականը միայն իմ բաժնին կդնեմ, ու իշե ինչ, հա կանաչեղեն էլ կբերեմ, հետո մի քիչ էլ կանաչեղեն վրան արդեն թարմ վիճակում կդնեմ, հավեսով բուրգեր կստացվի, համեմունքներից դերերում լինելու են մենակ աղնու, սև պղպեղը, մի փոքր էլ ձիթայուղ եմ օգտագործելու, ինչ թանձրուկով ենք ուտելու, ամուսնակս շատ սիրում, պաշտում է սիրաչան, բարբիքյուի համ ունի, ու սիրաչան, ինչ տեսակի թանձրուկ սիրում եք, դրանով էլ կարող եք ուտել, թույլ եմ տալիս, բայց ես սիրում եմ սմբուկն ու սունկը ընդհանրապես, թահինին շատ լավ համադրվում է, մի րոպե արևս լիլթս տեքստ է անում, մի փոքր թահինին կխառնեմ սրա հետ առանձին, ինձ թվում է արևա չի լինի, թահինին համենայն դեպս համը կտա, այդ եմ պլանավորել, հիմա նայեմ լիլիթս ինչ է ասում, խանութ ենք ուղարկել պակաս պրատի հետերին, ու շարժվենք առաջ, ինչ կան շատ բան է ասում, հերթը շատ է ասում, ականգնել թե չէ, չէ, այս սերունդը հերթը չգիտի ինչ է նշանակում, մի քիչ երկարությունը, որ տեսնում են, սարսափում են, հիմա, ամեն ինչ շատ լավ կլինի, որ ամեն ինչ մի ուին ժամանակ կարողանամ սրա վրա տեղավորել, եփել, հանել, որ տակ-տակ ամեն ինչ պատրաստ լինի նույն ժամանակահատվածում։ Հիմա ինչ եմ անում, սրանք մաքրել եմ, չեմ լվանում ես ես սունկեր, եթե պոչերը երկար լինեին, մի գուցե կկտրեի, բայց պոչերն արդեն ինչ-որ մեկը կտրել ա մեզ համար, մի փոքր աղու պղպեղ կանեմ սնկերին, ու կցողեմ ձիթայուղով, թեթև, մեր ծողը նոր ահանում, որ կպտի, արդա ինչ ես ուզում ստգարարից? Հանկա հետանց պապսիկը կտար, վերջի պապսիկը կտար, սրան էլ աղու պղպեղ, ես պրպով, ոկե, մանուշակալ բին նա գտել, հիմա դնեն թող սրանք ես կողմի վրա, երպեն, պապկեն, ուրիշ, ես մի կողմի վրա արդեն բաջարեղենները կանան, լոլիկն էլ եմ ուզում թեթևակի պապկացնեմ ոնց որ, լոլիկը հիմա չէ, պղպեղները, ով, սմբուկն եմ մորացել, իսկ ես մի բան էլ ունեի, սմբուկն է նույն ձևով, աղ պղպեղ թեթև ձիթայով կանեմ ու բարակ շերտերով կտապակեմ, կտի վրա ենք, ինչ էլ ուզում, ես եղիք, որ առիթից օգտվում են մեկ-մեկ, իրանց թվումը մենք չենք տեսնում, չենք լսում իրանք ինչ են անում, զբաղված ենք, աշխատում ենք, այդքանը լավ հասկանում են, այդ ընթացքում իրանց գործերը առաջ են տանում, ես շատ է երևի, հիմա մի փոքր աղանեմ, շատ թեթև, պղպեղ էլ անեմ, երևի ամանի մեջ ճիշտ կլիներ ես անելը, որ լավ լիներ, այդ մենք վատել ենք անում մեկ-մեկ, կարող համեն իրարով անցնել, ու սիրում կշարեմ ես կողմի վրա, նեղ արեք, տեղ արեք, սա շատ կծու է, մի հատը հերիք է, ինձ լավ վարվելու համար մի հատն է լավ բավական,
Ես կողմի վրա սան բուսա ուղ չեմ անի, թող թեթևակի ճճտա։ Ու սոխը, որքան էլ որ ես սոխասեր չեմ, շատ ինձ չնչին, որ համը տալիս է, դեմ չեմ։ Եթե շատ եք սիրում, շատ կարող եք, եթե ուզում եք այս ամեն ինչը տապակի մեջ ավելի լավ խոր յուղով տապակել, խորհուրդ չեմ տա, բայց եթե ուզում եք, ես ինչ կարող եմ անել։ Լոլիկը մի քիչ ուշ կդնեմ, որովհետև լոլիկը շատ արագ է պատրաստվելու։ Ամեն ինչի աղ ենք անում, ինդիվիդուալ ենք մոտենում բոլոր բաղադրիչներին, պղպղել անենք, ինչու՞ չէ, ոչ մի բաղադրիչ չնեղանա։ Ու ձեռքերով, վառվելով, չեք ատակեմ անում, ձեռքերով չանեք, եթե ձեր ուշ կծու, ասում եմ, ինքան կծու էր, որ մի հատն եմ դրել սերմի կողմի վրա, արդեն խեղտեց, այսօր ես վերջնականապես կվառվեմ։ Անհուտ քեզ, հիմա թող մի քիչ կարմրեն ամեն կողմից, ու պտտում եմ, հա, հացերն էլ, անպայման հացերն էլ ենք տաքացնելու, հիմա շուտ է հացերը տաքացնելու համար, տոլիկներ կտրատեմ, պատրաստ պահեմ 3:45-ի համար, հրծանք ես լոլիկներից, ուշ չունեի, սոխ ու պղպեղը իրար միացան վերջում, լոլիկներն էլ դնեմ այս կողմի վրա, լոլիկին էլ աղ կարգի անել, իրի երկու հատը հերիքա, հենց անեմ, ամբողջը չեմ դնի, բայց հետո որ ուտվի, մի քիչ տաքացնենք, աղ պղպեղել անեմ լոլիկին, լոլիկները պղպեղ սիրում են, համարը պատրաստը, մի հատ էլ պտտեմ սունկերի մյուս կողմն էլ թող տապակվի, սանքելը համարը մոտենում, հեյ, մի վար տապակվի, մաշրում, իր պապսիկը բերել եք, ո, ռացն էր հերթը, հա, հետո այս մասերը պետք է լավ մաքրեմ, որ հանկարծ սոխի մոխի համը չկլնի հավացին, նկատի ունենամ, համարյա, հատ ուզում սրա համը նայեմ ուղակի, հա, կծու եմ տապակի, դերախը հազալով եք ամ, սարկումից չի, մաշրումից հա, կոնը մաշրումից հա, այդ մաշրումին բանն է, լավ ուժեղ բույր ունիմ, այսյանք արդին հանեցի, որ շատ չկարմր են սոխու մոխը, ինչ են լինում, ամեն ինչ պատրաստա, իմ կարծիքով շատ է լավ բույր ունի ես ամեն ինչը, հացերն էլ շատ կծու էր, չգիտեմ ինչ էր այդքան տանջահարանող կծու, նույնիսկ արքան սենյակի են անգնում, ազում է, հիմա մեր տանը մոդայ է շատ հազալը, բայց մի քիչ ցածրացնեմ, սրանք տաք հանա, ու հայուց գիտում մի բան է անում, կանաչին մտացում եմ, մի կանաչ մի բան պետք է, կարելի է, բայց դի կանաչ չկա, կարելի է կարմը, ռադիկյո ամուսնուս բաժնին կդնեմ, ինձ էլ ռուկոլան կդնեմ, մի գուցե ինձ էլ մի քիչ ռադիկյո կդնեմ, մի հատ լվանամ, պատրաստա, ապսեները բերել եմ, ախորժակները ստեղը, սրանք տեսեմ է, հա, հացերն էլ լավ կարմրեցի, ես կողմ, ես կողմ, հիմա առաջինը սունկը կդնենք, արամես կոննա, եթե դուք էլ պատրաստեք, ինստագրամով կամ ինչ-որ մի տեղով
նկարները դրեք, տեսնենք հլը ձեզ մոտ ոնց էր ստացվել։ Արամ, ասեցի, որ նա քոնը, այս մեկը։ Ուրիշ քոնի վրա ռադիկյոն կդնեմ, չնչանեմ, որ շատ չզգաս, եթե ուզես կավելացնես։ Ես սմբուկները ենքան լավ մի քիչ խրթխրթան ստացվեցին, որ բարակ էի կտրատել, ոնց որ չիպսի տպավորություն են թողնելու։ Այստեղ հիմա ինչը դնեմ վրա։ Օհա, ես այս պիպարներից արդեն վախենում եմ, ինքան մեզ հազացրեցին, բայց դե ոչինչ, չկվարվեմ, կվարվեմ, գոնե կիմանանք, ոնց որ աշխատանքի պահին վարվեցի։ Հենց այնպես անիմաստ տեղը չվարվեցի էլի։ Այսպես համը մոտավորապես պատկերացնում եք, չէ՞ ինչ արինելու։ Ուրիշ ինչ ունենք սրա վրա։ Օ, լոլիկները, արան լոլիկ չդնեմ քոնի վրա, չէ՞։ Ոնց որ նրան ճանաչելով լոլիկը չեմ դնի։ Մի հատ էլ դնեմ։ Լոլիկը շատ փափկեց։ Եթե քեչափ սիրում եք, լոլիկի փոխարեն կարող եք քեչափ էլ դնել։ Երեքն էլ տպավորվեցին։ Ուրիշ։ Օ, թանձրուկը։ Թանձրուկը ուտելուց առաջ պետք է դնենք, որ հացը չթրջվի։ Ամուսնունս հիմա չեմ դնելու, որտեղ հիմա ինքը նկարահանում է, հարգելի բարեկամներ։ Չմտածեք, էլի մեր հեղինեն ուտում է, օպերատորին չի տալիս, հետո ինքներ է ուտելու։ Մի հատ չէ, ես էլ չեմ ուտելու, պետք է լուսանկար անեմ։ Ես գործը հանգիստ ասիրում, քանի որ զլանում եմ, ալարում չդալարում եմ, սա իրար հետ խառնել, մի փոքր վրան կլցնեմ, ասես, թահինի ասա, օրական թահինին է, հետո էլ ես մյուս թանձրուկը վրան կլցնեմ, ցանկանում որ սայլա շատ կծու, կծու բայց շատ լավն է բարբիքյուի համով։ Հումուսը լավ կլինի սրա հետ, եթե սիրում եք հումուս։ Ուրիշ, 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 հա, արուգյուլան, գրղը տեղին, մի երկու հատ էլ սրանցից։ Դե հիմա եկեք ասեք, որ սրա պես համեղ բան էլի կա աշխարում, հա, հավատում եմ, որ կա։ Տեսարանը սա է լինելու, ու սրա, ինչպես ասում են, սրա կծելը կա, բայց մի հատ նկարենք։ Այս գործը հանգիստ է սիրում ասելով, բայց համի սիրումը, որ տակ-տակ ուտվի, բայց ուզում եմ մի հատ էլ միջուկը կտրեմ, ձեզ հավեսի գցեմ։ Մարդ, սելի, կարողա ուզում եք հավեսի ընկնեք։ Այս կծում, որ տապակեցի, տանը օդը, որ սենց շնչում ես, այմա կտրեցի խեղթումա, ոչ մի անգամ սենց կծում պղպեղ, ես չեի տապակել պաստորին։ Բեք, հիմա ասել եմ հերիկը հազակ, հազարվով ման են կալիս։ Որվում ես կեզ, ուտես մանայի բրգերից, միջուկը տես։ Ոկե, բաղդեր վերջացնում ենք հեսա, միջուկը սա էր հիմա համտեսման արարողություննա լինելու, հարգելի բարեկամներ, մի հատ մի ռոպ է, ինձ ժամանակ տվեք։ Հավեշի եմ ընկել, ասեցի քանի տաղտակը առավարաղ մի հատ հարցերը լուծեմ, մենակ լոլիկի խորոված ես կեղևը, մի քիչ խանգարում ա մեր մեջ ասաց, կարելի է կեղևը հանել, կարելի է թարմ վիճակում դնել, բայց չի կարելի սա չպատրաստել, համը չտեսնել, արտակարգ համեղա։ Երկար բարակ, որ չխոսեմ, մեր բուրգերները չսառեցնեմ, ձեզ հաջողություն եմ ասում, առողջություն եմ ասում, բոլորիդ մաղթում եմ ավելի ճիշտ։ Մնացած ինչ ունեի ասելու։ Այսքան բան, ապրեք, որ դիտեցիք, ապրեք, որ դիմացաք, կհանդիպենք, վերջ, ու մենք գարեջրով ենք սիրում մեր բուրգերը։ Այս արդեն հետո մարդուկին մի մարմին կնստենք, կվայելենք, դուք էլ լավ եղեք, ձեզ լավ նայեք, վերջ, Արամ ջան, եգուր։
Հայրենի։ Կծու օդ էր։ Şimdi burger.